Հայաստանի Հանրապետությունը Վրաստանի Հանրապետության հետ կապող Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման հիմնական տարածքի մայրուղում շինարարությունը վերսկսված է։ Կարնանգալու հետ միջպետական նշանակություն ունեցող M6 ավտոճանապարհին հողային աշխատանքները վերսկսվել են։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը տրանսպորտի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանին ուղեկցում է վերջիններս մասնագետների պարզաբանումներով ծանոթանում է նկատարված աշխատանքին, տեղեկանում աշխատանքների ընթացքի մասին։ Շինաշխատանքներն արագ տեմպերով առաջ են ընթանում։ M6-ում նախարարն ու մարզպետը գոհ են, որ ակյալ աշխատանք է կատարվում, մանրամասն քննարկում են, մասնագետներն էլ վստահեցնում են, ջանքու եռանդ չի խնայվում ռազմավարական ճանապարհի որակյալ շինարարություն ապահովելու համար։ Նախարար Մարտիրոսյանն ասում է, կատարվածի շուրջ բացթողումներ չկան, բայց փոփոխության ենթակակետեր կան, որը և քննարկվում է ինչպես նախագծողի ու շինարարի, այնպես էլ վերահսկիչների հետ։ Այս ճանապարհահատվածում գտնվող 12 կամուրջներից 3-ը կքանդվեն, փոխարենը կկառուցվի նորը։ 9 կամուրջ կհիմնանորոգվի, կիրականացվեն կարգավորիչ պատերի վերակառուցման, թռիչքային կառուցվածքի լայնացման, մայթերի կառուցվածքների փոխարինման, անվտանգության բազրիկների տեղադրման և այլ աշխատանքներ։ Իսկ մոտ 40-րդ կիլոմետր հատվածում գտնվող թունելն ամբողջությամբ կվերակառուցվի, ապահովելով լայնության ու բարձրության համապատասխանությունը շինարական նորմերով պահանջվող չափորոշիչներին։ Բացի այդ, այստեղ կիրականացվեն նաև թունելի երեսապատման, մայթերի ու անվտանգության խորշերի կառուցման, ասֆալտապատման, ներքին հարդարման, լուսավորության ու անվտանգության համակարգի տեղադրման, նաև նոր ճակատային մասերի, մերթունելային հրապարակի և պատերի կառուցման մի շարք այլ աշխատանքներ։ Հայկ Սարգսյանը հորատող է, 21 տարեկանից էլ թունելագործ է աշխատում։ Աշխատել է Դիլիջանի Եղեգնաձորի ճանապարհաշինարարություններում։ M6-ի շինարարության առաջին իսկորից աշխատում է այս ճանապարհահատվածում։ Համոզված է, M6-ը շինարարության ավարտից հետո իշտ տեսակով կտարբերվի։ Ինչքան դադարեցությունը մնաց է բետոնից հետո, մենք ասենք հետո ասենք ջուր, բանասենք չթողնենք։ Մենք գտնում ենք թունելում, տեսնենք թունելում ինչ աշխատանքներ են կատարված բետոնալուծման վերին հատվածը վարված է, շարունակական աշխատանքները գնահատելու համար և ճանապարհի շինարարությունն էլ հայտարարված ժամկետներից շուտ հուսով ենք կավարտվի, ասում են նախարար Մարտիրոսյանը, մարզպետ Նալբանդյանն էլ վստահեցնում է ժամկետների շտապողականության հաշվին ոչ մի դեպքում չի տուժի որակը, սա նաև նախագահի պահանջն է։ Եվ անկեղծ ասած, սա Հայաստանի Հանրապետության համար կենսական նշանակություն ունեցող ճանապարհ է, և դրա համար Հայաստանի Հանրապետության նախագահի հրահանգը կա, որպեսզի օր առաջ ավարտվի ճանապարհի շինարարությունը։ Բայց իհարկե ժամկետների առումով իհարկե շտապեցնում ենք, բնականաբար ոչ որակի հաշվին, որովհետև մեզ համար շատ կարևոր է նաև ճանապարհի որակը։ Քննարկվող ու բարձրացվող հարցերից մեկն էլ վերաբերում էր կոմունիկացիաներին, այս հատվածով անցնում է Վանաձոր քաղաքը սնուցող ջրագիծը։ Մարզպետի բարձրացած հարցն էլ այն էր, թե որքանով կխաթարվի քաղաքի ջրամատակարարումը։ Մասնագետները վստահեցնում են, որ բացը շատ արագ կլրացնեն, և բնակչությունը ջրամատակարարման հետ կապված մեծ մասշտաբի խնդիրներ չունենա։ Այնպես որ ճանապարհի շինարարությունը ընթացքի մեջ է, և ես արդեն իսկ համոզվեցի, որ ճանապարհաշինարարները որակյալ աշխատանք են իրականացնում և ժամանակի մեջ անպայման կտեղավորվի։ M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհն սկսվում է Վանաձոր քաղաքից, անցնում է Լոռու և Ավուշի մարզերի, թվով 33 համայնքով։ Այս համայնքների թվում է նաև Վահագնաձորը, որտեղ բնակիչներն իրենց պահանջի մասին խոսեցին ոլորտի գլխավոր պատասխանատուի հետ։ Անահիտ Սարգսյանը 45 տարի ապրում է այդ գյուղում ու այս տանը, այսօր արդեն պահանջ դժգոհություն ունի, որի մասին բարձրաձայնեց։ Ճանապարհը շատ նեղ է, այդքանն էլ որ կտրեն մեր հայաթիս տանը, ես իմ երեխանց մասին շատ եմ անհանգստանում, ես ստեղ 3 տղարեխային պահել, փագոցով, դռները փակելով պահել եմ, որ չգնեն ավտոյի տակ, չգնեն գետը, չգնեն երկաթգիծը, բայց մի վտանգավոր է, ցավը տան է, տրանսպորտը մեծանում է, միջպետական ռազմավարական ճանապարհը դառնում, պահանջել են իմ երեխեքին, տնով ապահել, տունը հետը տան է։ Աշխատանքային ֆոնդը շուտով կգա, բոլոր այդ հանձնարարից գետերը ուսումնասիրի, բնակիչները կնարկեն, ծուտեպետը։ Այսպիսով Վրաստանի Հանրապետության հետ կապող Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման շուրջ 90 կիլոմետր երկարության միջպետական ճանապարհին շինարարությունն արագ տեմպերով առաջ է ընթանում։
Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։